Ողջույն, ես Լիլիկն եմ։ Նախորդ հոլովակի արձագանքներից ելնելով որոշեցի, որ շարունակական կդարձնեմ այս խոսակցական վիդեոների շարքը, ու այսօր ուզում եմ խոսել այն դժվարությունների մասին, որոնց առնչվում ենք արտերկիր տեղափոխվելիս։ Հիմնական թոփիկները ինձ թվում է բոլորի համար նույնն են, բայց այն ճանապարհը, թե մենք ոնց ենք դա անցնում, կարան տարբերվեն։ Ես կկիսվեմ իմ experience-ով։ Առաջին դժվարությունը, որը մինչև հիմա երևի ակտուալ է, այդ մենակության զգացումն է։ Իմ մոտ այնպես է դասավորվել ամեն ինչ, որ իմ դասերը օնլայն էին։ Ես դասի չէի գնում, նոր ընկերներ ձեռք բերելու հնարավորություն շատ սահմանափակ էր, ու միակ մարդիկ, ում հետ ես կարեի շփվեի, տան անդամներն էին։ Դրա համար սիտեում ապրելը իմ համար լավագույն լուծումներից մեկն էր, որովհետև այստեղ գոնե ինչ-որ community մաս եմ կազմում, ու այդ ինչ-որ չափով ուրախացնում է։ Բայց իմ խնդիրը կայանում է նրանում, որ ես չունեմ այս պահին համալսարան, ես չունեմ այս պահին աշխատավայր, որտեղ որ կկարողանամ գնալ ու մարդկանց հետ ժամանակ անցկացնեմ, այսինքն սոցիումից ինչ-որ առումով կտրված եմ։ Իմ մենակությունը արտահայտվում է այդտեղ։ Հաջորդ դժվարությունը երևի այդ պատկանելիության զգացումն է, ավելի ճիշտ դրա բացակայությունը, ինչքան էլ որ ինձ շատ հետաքրքիր է իմ հետ ժամանակ անցկացնել, ինչքան էլ որ ինձ շատ հավես է Փարիզում ապրել ու անել տարբեր գործողություններ մենակով, միևնույնն է, ինչ որ մի պահի հասկանում ես, որ օրը ավարտվեց ու դու ոչ մի բառ չես խոսացել։ Իմ մոտ տենց շատ դաժան էր, երբ որ Պորտուգալիայի գնացել սեպտեմբերին, երբ որ նոր էի այստեղ տեղափոխվել, ես 7 օր ապրում էի այնտեղ ու ես ընդհանրապես ոչ բարձրաձայն ես չէի խոսել ամբողջ օրվա ընթացքում, ամբողջ շաբաթվա ընթացքում ընդհանրապես չէի խոսել, բայց այդ նաև գալիս է իմ պրոբլեմից, այսինքն ես ունեմ պրոբլեմ մարդկանց հետ գնալու, ծանոթանալու, շփվելու, ինձ դա մաքսիմալ դիսկոմֆորտ է։ Ինձ շատ կոմֆորտ է մենակ, բայց միևնույն ժամանակ ինձ պետք է լինել ինչ-որ միջավայրում, որտեղ որ ես կկարողանամ մարդկանց հետ շփվել, այսինքն չեմ ուզում Ռոբինզոն Կրուզոյի կյանքով ապրել ու կոկոսների հետ շփվել այս պարագայում կրուասանների։ Հաջորդ դժվարությունը այդ լեզվի բարիերն է, թե ֆրանսերեն, թե անգլերեն, որովհետև ֆրանսերենի մակարդակը որքան էլ որ բարձր է եղել համալսարանական տարիներին, ես 4 տարի լեզուն չեմ օգտագործել ընդհանրապես, ու այստեղ լեզուն օգտագործելը նույնը չի, ինչ որ Հայաստանում համալսարանում դասերի ժամանակ խոսելը, որովհետև նախ խոսում են շատ արագ, հետո ունեն իրանց ժարգոնը, որը որ շատ անհասկանալի է մանավանդ երիտասարդների հետ շփվելիս։ Տանը այստեղ հիմնականում խոսում ենք անգլերեն, որովհետև այստեղ ապրում են աշխարհի տարբեր կետերից եկած հայ երեխեք, ովքեր կարող է անգամ հայերեն չգիտեն, որովհետև շատ հեռու արյունակցական կապով են իրանք հայ համարվում։ Դրա համար հիմնական խոսակցական լեզուն անգլերենն է, բայց իմ համար շատ դժվար է եղել սկզբնական շրջանում ինքնադրսևորվել ու ինքնարտահայտվել անգլերենով, որովհետև այդ իմ առաջնային լեզուն չի եղել ու Հայաստանում ես այդ լեզուն չեմ օգտագործել ընդհանրապես, բացի աշխատանքային մեյլերից կամ օրինակ բիզնես թրիփերի ժամանակ, ինչը նույնը չի, որ դու քո առօրյա մտքերը արտահայտես, դու արտահայտես ինչ-որ թոփիկների շուրջ քո մտքերը, թե դու ոնց ես մտածում, որն է քո դիրքորոշումը այսինչ կամ այն ինչ հարցերում։ Եթե որևիցե լեզվի չեք տիրապետում, տեղափոխվելը բավականին դժվար է լինելու։ Այդ process-ների մեջով անցնելը ավելի բարձրացնելու է։ Հաջորդ դժվարությունը, որին առնչվել եմ, հաջորդ դժվարությունը այդ համակերպումն է։ Համակերպում, որ դու չունես այն կյանքը, որը ունեցել ես, ու դու չունես այն կյանքը, որը ուզում ես։ Գտնվում ես երկուսի արանքում։ Ոչ n կա, ոչ էլ n կա։ Շատերը հաճախ հանձնվում են ու գնում են այն կոմֆորտը, որը ունեցել են, ինչը որ հաստատ դատելի չի, որովհետև դժվար է, իրոք դժվար է տեղափոխվելը, բայց ես հասկանում եմ, որ ամենադժվարը սկզբի 6 ամիսն է, հետո արդեն սովորում ես, հետո արդեն ինտեգրվում ես, ընկերներ ես ձեռք բերում, ամեն ինչ ժամանակ է պետք։ Վերջին դժվարությունը, որի մասին ուզում եմ խոսել, այդ ֆինանսներն է, որովհետև հիմնականում տեղափոխվող ուսանողների համար ամենախոցելի երևի հարցերից մեկն է, որովհետև ինքս դրան բախվել եմ տեղափոխվելուց առաջ, երբ որ չգիտեի թե ինչ եմ անելու, ոնց եմ անելու, ոնց եմ վճարելու, ինչն եմ վճարելու, ինչքան գումար է ինձ անհրաժեշտ տեղափոխվելու համար, այդ բոլոր հարցերը շատ ստրեսային են այն մարդկանց համար, ովքեր չունեն ֆինանսական աջակցություն տարբեր աղբյուրներից։
Իմ ճանապարհը եղել է հետևյալը, ես աշխատում էի ու հիմնական աշխատած գումարը save էի անում, պլյուս փորձում էի ինչ-որ պրոյեկտներ գտնել։ Տեղափոխվելուց առաջ freelance project եմ գտնում, որը այս պահին այլևս չունեմ։ Նախորդ վիդեոյում պատմում էի, որ ես ունեմ freelance աշխատանք, այս պահին ասում եմ, որ ես աշխատանք չունեմ այս պահին, գործազուրկ եմ fully համարվում։ Տեսեք, ասենք մի շաբաթվա ընթացքում ինչքան բան կարա փոխվի, ու այդ անկայունությունը ինքը ստրես է։ Դրա համար պետք է ունենալ ապահովության բարձիկ։ Ապահովության բարձիկը պետք է լինի ձեր նախատեսած ֆինանսները մինչև գալը, որովհետև դուք չեք պատկերացնի, թե այստեղ ամեն պահի ինչ կարա ձեր հետ լինի ու դուք արդեն ինքներդ եք պատասխանատու ձեր կյանքի համար։ Հիմա այս պարագայում օրինակ ես փորձում եմ գտնել տարբեր պատրապոտկաներ, մինչև որ իմ ալտերնանսը կգտնվի, մինչև որ իմ հիմնական ուսումը կսկսվի ու ամեն ինչ իր հունի մեջ կընկնի։ Բայց այդ ամեն ինչի համար մինչև սեպտեմբեր ոնց որ պետքա դիմակայել, իսկ դիմակայելու համար պետքա ուղղակի մտածել, գտնել ամեն հնարավոր լուծում ու չհանձնվել ընդհանրապես։ Ես հավատում եմ, որ ցանկացած բան մեր կյանքից երբ որ գնում է, նպատակը այն է, որ տեղ ազատի նոր բանի համար։ Չի լինում երբեք, որ մենք տալիս ենք ու չենք ստանում, չի լինում, երբ որ մենք ազատվում ենք ու նորը չի գալիս, երբեք չի լինում։ Իմ կյանքի փորձը ցույց է տվել, մանավանդ այս շրջանում, որ ինչ որ իմ կյանքից գնացել է, ավելի լավը եկել է։ Ավելի լավը, չի եղել ավելի վատը, միշտ եղել է ավելի լավը։ Կարևորը այն է, որ համակերպվել նրա հետ, որ օքեյ, սա գնաց, ես բաց եմ։ Թողել եմ, գնացել է, հիմա ես բաց եմ, որ նորը գա։ Ու ես ուրախ եմ, որ այսինքն ամեն ինչ սենց է դասավորվել, որովհետև ես հիմա ավելի լավ բանի եմ սպասում, բայց այդ սպասումն էլ չպետք է լինի, որ ես սենց նստած սպասում եմ, այլ պետք է աշխատել, պետք է փնտրել ու պետք է ուղղակի ուշադրությունը ճիշտ տեղում լինի։ Դժվար է, հեշտ չի ոչ մի բան, բայց կյանքն էլ հեշտ բան չի։ Ու շատ լավ կլինի, որ ճիշտ ժամանակին վերցնենք պատասխանատվությունը մեր ձեռքը ու հասկանանք, որ ոչ մեկից մեր կյանքը կախված չի, ոչ մեկ պատասխանատու չի մեր կյանքը ավելի լավը դարձնելու, բացի մեզնից։ Եթե ունեք ինչ-որ հարցեր այստեղի կյանքի հետ կապված, ես ունեմ արդեն ինչ-որ թոփիկներ, որոնց շուրջ ուզում եմ խոսել, բայց եթե դուք էլ ունեք ինչ-որ հարցեր, որ ձեզ հետաքրքրում է, որի մասին կուզենաք լսել, գրեք մեկնաբանություններում ու ես կփորձեմ հաջորդ հոլովակի ժամանակ include անել դրանք ու խոսել այդ հարցերի մասին եւս։ Երևի այսօրվա համար այսքանը։ Ուզում եմ անպայման room tour ու house tour անել մեզոնում, որովհետև այդ են հիմնական խնդիրներից էր, որին ես բախվել եմ մինչև այստեղ տեղափոխվելը, որ ես չգիտեի ինչ տեսք ունի տունը, ինչ տեսք ունի սիտեն, ինչ առավելություններ ունի սիտեում ապրելը, ինչից կարելի է օգտվել եւ այլն եւ այլն։ Դրա համար հավանաբար հաջորդ վիդեոն դրա մասին կլինի։ Եթե հավանեցիք, ոնց են ասում, եթե հավանեցիք այս հոլովակը, խնդրում եմ լայքել, մեկնաբանել եւ share անել։ Այդքանը։ Շնորհակալ եմ դիտելու համար, բոլորիդ լավ օր եմ մաղթում։ Պակա-պակա։